Վանաձորում շարունակվող նախընտրական քարոզարշավը օրեցօր ավելի մեծ թվով մարդկանց են ներգրավում առաջիկա 5 տարիների համար համայնքի ավականու և ղեկավարի ընտրության գործընթացին։ Մամիկոն Ասլանյանը կրկին օրը սկսում է համակարգացիներով շրջապատված հարցեր, որոնք սպասում են լուծումների և առարկայական խոստումներ, որոնք Ասլանյանը պատրաստվում է կյանքի կոչել հաջողության հասնելու դեպքում։ Մինչ ցանկալի հաջողությունը, ըստ Մամիկոն Ասլանյանի գլխավոր հաջողությունն այն է, որ օրեցօր ավելի մեծ թվով վանաձորցիներով են շրջապատված։ Մեծանում է համակիրների թիվը, որոնք նախանշում է հաջողություն ինչպես հոկտեմբերի 2-ին, այնպես էլ առաջիկա 5 տարիներին, որոնց ընթացքում Վանաձորը կգնա դեպի ենթակառուցվածքների հզորացում, աշխատատեղերի ստեղծում ու տուրիզմի զարգացում։ Այս թիմը գալիս է միջավայր ձևավորելու, ասում է Ասլանյանը, և որ կարևոր է, գալիս է իր հետ բերելով կարևոր ու դրական փոփոխություններ։ Կարողանալու ենք փոխենք իշխանավորի կուսակցականի նկատմամբ ձևավորված այդ ծանր կարծրատիպը, համոզված եղեք, որ մեր մեջ այդքան ուժ, համարձակություն, ջանք ու եռանդ կա, որ համ այդ փոխենք, համ Վանաձոր քաղաքում իրականացնենք այն փոփոխությունները, որ այսօր տարիքն ունի քաղաքը և Վանաձորցին։ Ու այդ ուղղությամբ նաև ուզում եմ ասեմ, որ մենք դատարկաձեռն չենք մտնում քաղաքականության մեջ։ Մենք այսօր կանգնած ենք մի մարդու կողքը, ով շատ լավ ծանոթ է մեր թաղի ամենափոքր խնդրից սկսած, մինչև ամենամեծ խնդրի։ Մարդով ծանոթ է Աբեղյան փողոցի ասֆալտապատման խնդրից, մարդով ծանոթ է այս բոլոր շենքերի կոյուղու համակարգի հինացման խնդրից, մարդով ծանոթ է Գայ փողոցի փոսային նորոգումներից, ամեն բան սկզբից մինչև վերջ ծանոթա ու պատասխանատվություն ա վերցրել իրա վրա, այս ամեն ինչը իրականացնի։ Այստեղ մի բան ա պետք, մենք բոլորով կանգնենք, թասիբով ամբողջ թամասով ընտրենք, մեր քվեները շատ լինի, որպեսզի պահանջելուցել շատ կարողանանք պահանջենք։ Մինչ հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ քարոզարշավ էր իրականացնում Վանաձորի մի շարք թաղամասերում, նրանց են միանում հայտնի դերասաններ Հայկ Չոմոյանն ու Գարիկ Սաֆարյանը, անակնկալ է MTS-ի բնակիչների սրտով էր, հյուրերին ծափահարություններով են դիմավորում։ Մեզ նոր միացան նաև սիրված դերասան մեր ընկերները Գարիկն ու Հայկը, ուզեմ իրենց ծափահարել։ Վանաձորով անցնելիս անտարբեր չէին ուզեցել անցնել, նաև ուզեցել էին մեզ մի թեթև միանան, իրենց ողջույնները նաև ասել, հետագայում նաև էլի հանդիպելու ական։ Մենք ուզում ենք ողջունել բոլորին, ես շատ ժամանակ շատ չեմ եղել սենց առիթների, առաջի անգամ կարելի ասել, ես մենակ մի բան եմ ուզում ասել, որ մարդու արտաքինից արդեն ներվում է, ինքը ինչ բնույթի է ընդհանրապես, այնպես որ խնդրեմ արգելիներս, եւս մենք մեր բոլոր գոլեգաներով սատարում ենք Մամիկոնին, մենք իր հետ ենք, իսկ ով էլ մեզ սիրում է, կարծում եմ նույնպես մեր հետ կլինի։ Հյուրերին դիմավորելուց հետո այս թաղամասի բնակիչները ոչ միայն լուծում պահանջող խնդիրների մասին են բարձրաձայնում, այլև գոհունակությամբ խոսում արդեն կատարված աշխատանքների մասին։ Նրանք աշխարհի չափ շնորհակալ ենք այս մեր ու տղեկը, որ կազմակերպած սաղ է լուսավորությունն արել։ Թե սենսորների խնդիրը, թե տարիներով այդ նարդիվաների վրա լույս չկար, մթով մարդիկ գնում էին հազար ու մի բանից։ Ուրեմն հավատացած եղեք այս աշխատանքները, սենց ասեմ, ոնց թափով ու առանց լծակ ունենալու սկսել ենք, շարունակելու ենք էլ ավելի մեծ թափով, որովհետև այլ տարբերակ չունենք, որովհետև այսօր մենք Վանաձորը մնացել ենք, որ Վանաձորը նաև բարետես ու կառուցապատված ու կանաչ տեսնենք, ոչ թե մնացել ենք, որ անընդհատ մենք ինչ-որ իրար վրա բողոքենք, չգիտեմ ինչ անենք, հոգնել եք այդ բողոքելուց էլ, կներեք այդ լացուկոտից էլ։ Նաև ասեմ, որ այս պահին ունենք միայնակ թոշակվածներ, որոնք տանից չեն կարողանում դուրս գալ, բայց նրանց վիրահատության հարցերը լուծվել են։ Ու անձամբ Կիմա տատիկի կողմից շնորհակալություն Վահեին է, Դավիթին է, միակ մարդեր կները ժողովուրդ, միակ մարդն որ խոստանում աշխատատեղծերին։ Ես մեծ տպավորություն ստացա, ես իմ ցանկություն ենք ելնի, որ մեր ընկեր Ասլանյանը իր պոստին հաստատելի, որ ինքը Վանաձորցի է, Վանաձորի համար շատ ցավալի կլի իր սրտի համար, որ մեր բարելավունը շատ լավն էլի ու ժողովուրդն էլ ուրախ առողջ ապրեն։
Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ ներկա գտնվեց նաև դիմաց թաղամասը խորհրդանշող տարրերի բացմանը, որից հետո նրանք սպասված էին Ներսիսյան փողոցում, որն ավելի հայտնի է Քարքարոտ անունով, այստեղ Մամիկոն Ասլանյանին դիմավորում են աղուհացով, նաև մեծ հույսով, որ նրա ու թիմի ղեկավարությամբ քաղաքը իսկապես կբացի Նորեջ դարավոր քաղաքի պատմության մեջ, իսկ Նորեջում այս թաղամասի բնակիչները մասնավորապես ցանկանում են նոր աշխատատեղեր ու որ հատկապես կարևոր է ցանկանում են Քարքարոտները հարթ լինել են տրանսպորտի, կոյուղու ու լուսավորության խնդիրները եւս օրակարգային են։ Աշխատատեղերի հետ կապված Մամիկոն Ասլանյանը լավ լուր ուներ հատկապես կանանց համար, մնացած բոլոր ուղություններով էլ սպասվող ներդրումները կբավականացնեն, որ խնդիրների մեծ մասը լուծվեն, եթե ոչ ամբողջությամբ գոնե մասնակի։ Այսօր կարի արտադրության մեջ ես անձամբ խոսք եմ տալի, որ 1000 նոր աշխատատեղ կբացվի, այդ մեկը իմ անունից խոսք եմ տալիս, կանանց եմ խոսք տալի, որովհետև կանանք են հիմնականը։ Թղամարդի ճեսա ահագի շինարարության մեջ կներգրավվեն, միջև արդյունքներն ու պատումները կտեսնեն։ Մինչ Քարքարոտում մեծահասակները քննարկում են ապագան, փոքրիկները մեծ ուշադրությամբ ընթերցում են Վանաձորի Նորեջը, հավանաբար չգիտակցելով, որ այս ճանապարհ այսօրվա պատասխանատուներն անցնում են իրենց լավ ապագայի համար։ Երեխաների ծնողները, տատիկներն ու պապիկները Ասլանյանից ու թիմակիցներից նաև մեկ այլ կարևոր խնդրանք ունեին, ցանկանում են, որ վերագործարկվի թաղամասում գործող քարի հանքը։ Ասլանյանը նշեց, որ այս հարցը ևս քննարկման փուլում է, նորություններ լինելուն պես առաջինը հենց Քարքարոտում կիմանան։ Ես համամտ եմ, որ ինքը ընտրվի մեզ որպես մեզ քաղաքապետ ու մեր հայ ժողովուրդը ստեղ մնա աշխատեն, քաղաքից դուրս չգան, բոլորի երեխեքն էլ գան իրենց տները մնա ապրեն, ծնողներին չլքեն։ Լավ կլի։ Լավ կարծիք ունեմ, որովհետև իրան շուտվանից ճանաչում եմ որպես նոտարի ղեկավար, ինքը գործունյա տղա է, ու ասենք տղամարդու պես ինքը իր խոսքը կարա կատարի, այնպես որ ժողովուրդն էլ հիմա իր կողմից են, ինքը որ ընտրվի շատ լավ կլի, մենք բոլորս էլ բոլորով միասին ընտրենք իրան, որովհետև ինքը գործունյա մարդ է համարվում։ Գիտեմ, որ պետք է ժողովուրդ ընտրել, որովհետև ինքը գործունյա տղա է։ Քարոզարշավ իրականացնող թիմը ոտքով ճանապարհ է ընկնում դեպի այսպես կոչված Բանգլադեշ թաղամաս, բայց ճանապարհին ուրախալի հանդիպումների պակաս չկար, նախ Ասլանյանը հանդիպում է ֆիզիկայի ուսուցչուհուն, հետո մի շարք ծանոթների, իսկ հանդիպման վայրում Ասլանյանին դիմավորում են կրկին աղուհացով, նաև բուռն ծափահարություններով, դե իսկ աղավնիները ի նշան բարի գալուստի։ Ձեզ զավակի պես, ձեզ ծառայել եմ, ինչքան հնարավորություն ունեցել եմ, ձեզ իմ ծնողների պես սիրում ու հարգում եմ, այստեղ իմ բոլորը իմ ընկերներն են ու խնդրում եմ բոլորիցդ, որ ամսի 2-ի օրը 6-րդ համարն է Ասլանյան Մամիկոնը, խնդրում եմ բոլորդ, որ իոքուտ քղարկեք Ասլանյան Մամիկոնը, քանոր։ Մենք իրան շատ հարգում ենք, իրան շատ սիրում ենք եւ իրան էլ ընդրելու ենք։ Ես չեմ ճանաչում իրան, բայց իր խոսալուց շատ գոհ եմ, ինքը շատ լավ արտահայտվեց, ժողովուրդին հույս տվեց, ինձ թվում է ինքը կկատարկացի։ Բանգլադեշում նախընտրական ծրագրերը ներկայացնելուց հետո Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ այցելեց նաև Լագեր թաղամաս և Գայի փողոց, վերջին երկու կանգառներում ևս հյուրերը խոսեցին անելիքներից ու այն հնարավորություններից, որոնք իրենց հետ կբերեն հաջողության հասնելու դեպքում։ Երևանյան 64 և 66 շենքերի բնակիչների մեծ մասն օրինակ տեսողական խնդիրներ ունեն, նրանք հանդիպման էին եկել ակնկալիքով, որ իրենց համար ևս համապատասխան պայմաններ կստեղծվեն, վերջիններս նաև աշխատանքի խնդիր ունեն, նախկինում աշխատում էին քույրերի միավորում արտադրամասում, հիմա այն չի գործում։ Այս եւ այլ խնդիրների մասին Քարոզարշավ իրականացնող թիմը իմացավ ու վստահեցրեց, հոկտեմբերի 2-ին 6-րդ համարի օկտին քվյարկելը առայժմ միակ ճանապարհն է, որը կբացի Վանաձորի Նոր Էջը առանց մատնանշված խնդիրների։ Մամիկոն Ասլանյանը իր խոսքում նշեց, որ իր համար ամենակարևորը բոլոր խնդիրներին ծանոթանալն է, հետո կանցնեն, ինչպես ինքն է ասում, մատից փուշ հանելու գործին։ Օրեցօր ավելացող վստահությունը պարտավորեցնում է, արձանագրում է Ասլանյանը, անելու են ավելին, քան թույլ կտան հնարավորությունները։ Խնդիրների լուծումը առաջարկելը մի թեմա է եւ մարդկանց կարեկից լինելը, ես էլի մի անգամ եմ շեշտել, դա մի այլ թեմա է, մարդիկ պիտի ուղղակի զգան, որ դու
իրենց կարեկիցն ես, դու իրենցից մեկն ես ու հաստատ իրանք համոզված են, որ քո ուժերի ներածի չափով դու անելու ես։ Դա է ամենամեծ ոգևորությունը, որ մարդիկ այդ նույն հավատով են վերաբերվում դիմացի կանգնածին, ու դա ինձ, դա հենց դա է ոգևորում ու միևնույն ժամանակ մի քանի աստիճան ավելի պարտավորեցնում։ Որպես իմ ծանոթ ազնվություն ես գովելու իրավունք էլ չունեմ, բայց ամեն դեպքում ես իմ ձայնը տալու եմ Մամիկոն Ասլանյանին։ Լավ մարդերը լավ խոսումներ, եթե իր գործերը իրականացնի, շատ լավ կլինի։ Հույս ունենք, որ կաշխատի գրագետ կիրթ, ինքը լավն է, բարի է, շնորհքով է, մենք բոլորս էլ ընտրելու ենք, մաս ընկեր Ասլանյան, Լեուշի, Մամիկոնի կոհեն։ Այո, ես շատ կոհեմ ընկեր Ասլանյանին, որ ամեն ինչ խոստանում է, կատարելու է։